Բեդի մանկապարտեզում ծեցված երեխայի ծնողներ իրենց բողոքը հետ են վերցրել, դեռ բարձքով ճիշտ են արել թե ոչ։ Ծնողներին է պետք դատել։ Բողոքը հետ վերցնելու համար։ Հա, բայց երեխեն, բայց կարողա քթելն այդ երեխին։ Սխալ են արել, ծնողներին ոչ թե պետք է դատել կա։ Այս երկիրը երկիր չի։ Ինքներդ վեր լուծեք, ինքներդ ասեք, իսկից հարցնում եք որ ինչ, ով ինչ ասես, դուք երկիր չունեք, ոչ մի կարգապահություն չունեք, օրենք չունեք։ Երեխայի ծեցի պահով։ Այո։ Երևի լեզվեն գտե իրարը, բայց ամեն այնդեպս ճիշտ չեմ համարում։ Երեխայի վրա ձեր բարձրացնելը ամեն դեպքում պետք է իր համաչափ, իր պատիժը ստանա, օրենքը ուժեղ իհարկե։ Ոչ, ճիշտ չեն արել։ Որտեղ կարծում եմ, որ ոչ ոք իրավունք չունի մեկի երեխին ծեծի կամ որևէ վատ ձևով խոսա իրա հետ։ Ես եթե լինեի, չէի անի այդ գործը։ Այսինքն ձեր կարծիքով պիտի միշտ վերջ պահպանեք։ Այո, սխալ են արել։ Բայց իրանց երեխային ծեծումին չեն գնում, ասում ինչի համար եք արել։ Այդ երեխան ինչ պիտի առած լիներ, որ այդպես ծեծի ենթարկեր։ Իրենց իրավունքն է, չեմ կարող ասել։ Պիտի մանկապարտեզում ծեցված երեխայի ծնողներ իրենց բողոքը հետ են վերցրել, ձեր կարծիքով ճիշտ են վարվել։ Ես տեղյակ չեմ ընդհանրապես ինչ թե ո՞վ է մանկապարտեզում դաստիարակչի երեխան։ Ես դա շատ վատ է իհարկե եւ չի դեմ։ Ծնողները բողոքը հիմա հետ են վերցրել դաստիարակչու դեմ։ Ահա։ Ձեր կարծիքով ճիշտ են վարվել։ Ես չեմ տեսա այդ կադրերը, թե ինչ աշճանա, հետո ես ինքս Հայաստանից չեմ, բայց իհարկե պետք է հետաքնվի, թե ինչ պատճառով են հետ վերցրել, ճնշում է իրականացվել իրանց վրա, թե չէ։ Իսկի պետք է նյութին տեղյակ լինես, որ կարծիք հայտնես։ Իսկ ընդհանուր առմամբ առաջի հայացքից իհարկե բացասական է, որ հետ են վերցրել։ Բեդի մանկապարտեզում ծեցված երեխայի ծնողները իրենց բողոքը հետ են վերցրել, ձեր կարծիքով ճիշտ են արել թե ոչ։ Ես մտածում եմ ճիշտ են արել։ Որովհետև դե հիմա երեխա կարող է իրան խելոք չի պահե բան, հիմա կարողա ծնողներ կարար ծեծեր էլի։ Բայց տեսնեք տեսանյութ, այսինքն չէ, չեմ նայել, դες լսել եմ պրոստը։ Եթե խելոք չի պահել իրավունքի դաստիարակչին մանկավարժ ծեծերը երեխան։ Հա, ես հիմա մի բան ասեմ ձեզ, ժամանակին Տերթոդիկի մասին գիտեիք դուք։ Տերթոդիկը ծեծելով մարդկանց, մարդա սարքե եղել են գիտնականներ, գրողներ, չգիտեմ ինչ, ծեծելով։ Անես որ որոշը դե չտայո ողջունում են, որովհետև այսօր սա անգրագետ է։ Այսօր սա անգրագետ է։ Հենա նայեք, էլի անգրագետ։ Բայց երեխային ծեծել են քնել։ Դե ոչինչ, հիմա մի հատ ոչինչ, ըլնում է, տենց էլ է ալնում, կարելի է ներել։ Ինչի է ծեծում։ Տերթոդիկի դպրոցներ որ ծեծում է։ Երեխայի ծնողներ իրենց բողոքը հետ են վերցրել, ձեր կարծիքով ճիշտ է նա։ Ճիշտ չեն արել։ Ինչու՞։ Ճիշտ չեն արել, դա դաստիարակման միջոց չի ծեցել երեխային, պետք է հասկացնել, ինքը մանկավարժա, տարբեր ձևի մանկավարժական մեթոդներ գիտեր, դա պետք է կիրառեր, ոչ թե ծեցել երեխային, ինչի ա ծեցում երեխային։ Իսկ ծնողները ինչ պետք է անեին, ասենք պիտի շարունակեին բողոքել մինչև մատուցվեն։ Չեմ կարծում, գուցե իրար հետ լեզու գտնեն, ներողամիտ լինեին, գուցե ներեին դաստիարակչուհուն իրա սխալի համար, բայց բոլոր դեպքերում դաստիարակչուհին սխալ է։ Բեդի մանկապարտեզում ծեցված երեխայի ծնողներ իրենց բողոքը հետ են վերցրել, ձեր կարծիքով ճիշտ են արել։ Ես անկեղծ ասած չգիտեմ ինչի մասին եք խոսում, որովհետև ոչ լսել եմ իրադարձության մասին։ Մանկապարտեզում դաստիարակչուհին ծեցել է երեխային չքնելու համար։ Չքնելու միանշանակ սխալ է, դաստիարակչուին շատ սխալ է ստացել իր կոչումը, որովհետև ըստիս նախ պարզել է պետք երեխանի ինչ ցանկանում քնել, երեխայի հոգեբանական վիճակը, երեխան ինչ վիճակով է տնից վերադարձել, ովքեր են բերել երեխային, որովհետև ծեցել երեխային առհասարակ ցանկացած բանի համար այն էլ մանկապարտեզի տարիքի միանշանակ ինձ մը չին թողում։ Ծնողները ճիշտ են վարվել, որ բողոքը հետ են վերցրել։ Նա դա էլ հարաբերական, ես չգիտեմ ինչ պայմաններում են հետ վերցրել։ Գուցե ծնողների, չգիտեմ, այդ mental ability-ն այդքան ճիշտ չի, իրենք չեն կարողանում ճիշտ հասկանալ դատել իրադրությունը, բայց դա շատ ինդիվիդուալ հարց է, էլի ներեցեք, չեմ կարող պատասխանել, որովհետև դեռ նոր եմ լսում դեպքի մասին։ Ես երկրում չէի նոր եմ վերադարձել, բայց ծեծել երեխային դա ինձ համար որպես մանկավարժ անընդունելի է, իսկ թե ինչի են ծնողները հետ վերցրել բողոքը, դա ես միանշանակ չեմ կարող ասել, ինչ հանգամանքների ներքո են հետ վերցրել, չի չեմ կարող պատասխանել։